Լրոփող մասպետար Սենդար Փինյանը նախ շնորհավորեց 8 բնակավայրերը ներկայացնող ավականու 11 անդամներին, ապա նշեց, որ ավականին իր գործունեությամբ առաջին հերթին պետք է հակակշիռ լինի համայնքի ղեկավարին։ Ձեր մտահոգությունները, ձեր առաջարկությունները, ձեր համայնքի վերաբերող հարցերը տարբեր համայնքներից է դրված։ Քննությունները բարձրացնելու եք և ըստ առաջնահերթության, ըստ հրատարակության քննությունները լուծում տալով առաջ գնալու։ Դուք բոլորը ձեր համայնքներում ձեր վարչական ղեկավարներ ոգեր կրնեն, ասենք այդ հաստիկացությունը կհաստատվի, ունենալ համապատասխան համայնքների ղեկավարներ, նրանց հետ կտիրոքնեք, թե ութի բնքլեք, ուսուսի տակ, սեպական եկավորդների մասով, մնացած բոլոր աշխատանքներով մասնակցել կանեք, ձեր պարտականությունները շատ մեծ։ Օձուն խոշորացված համայնքի ավականին նա հաստատեց ավականու կանոնակարգը, ապա համաձայնություն տվեց մշտական գործող հանձնաժողովներ ստեղծելու օրակարգային հարցին։ Օրակարգի երրորդ հարցով ավականին քննարկեց Օձուն համայնքի կազմում ընդգրկված բնակավայրերի վարչական ղեկավարների նստավայրերը։ Օրակարգի մյուս հարցը բնակավայրերի վարչական ներկայացուցիչների թեկնածությունը ներկայացնելու և համաձայնեցնելու կարգի մասին էր։ Օձունի համայնքապետ Արսեն Տիտանյանը նշեց, խոշորացված բնակավայրերի կենտրոնները լինելու են Օձուն և Արևածաղկ համայնքներում։ Օրակարգի մյուս կետով ավականին դադարեցրեց նախկին համայնքապետարանների աշխատակազմերի գործունեությունը և հաստատեց Օձունի համայնքապետարանի նոր աշխատակազմի աշխատակիցների թվաքանակը, հաստիքացուցակը և պաշտոնային դրույքաչափերը, ըստ որի Օձունի համայնքապետարանն այսուհետ կունենա 37 հաստիկ, 11 հայեցողական և 22 համայնքային ծառայող և 4 տեխնիկական աշխատող։ Համայնքի ղեկավարի հաշվարկային աշխատավարձը սահմանվեց 290,000, իսկ վարչական ներկայացուցիչներից Արևածաղկինը 170,000, Հագվի, Մղար, Ծաթեր համայնքների վարչական ներկայացուցիչներին 150,000, իսկ Կարմիր, Աղեկ, Այգեհատ, Արդվի և Ամոչ համայնքների վարչական ներկայացուցիչների աշխատավարձը 140,000 դրամ։ Նոր ձևավորված աշխատակազմը կունենա նաև նոր հաստիքներ, օրինակ՝ սոցիալական աշխատողի խոշորացված համայնքում բացի պարտադիր 2 հաստիքներից ըստ համայնքի առանձնահատկության նոր հաստիքներ էլ կավելանան, օրինակ՝ գյուղատնտեսի կամ անասնաբուժի։ Համայնքի ավականու անդամները հանդես եկան առաջարկներով ներկայացրին համայնքի տարբեր խնդիրներ։ Աղբահանություն, լուսավորություն, մենք չունենք լուսավորություն դրանով նախընտրական ծրագրի մեջ, իր գյուղապետ ել կա, լուսավորությունը անպայման կանենք, աղբահանությունը կանենք, ինչ որ հասնում է ժողովրդի համար, որ պետությունը մարտավոր է, դրան ես պետք է պայքարեմ, որ հասնենք դրան։ Օրակարգի վերջին հարցով համայնքի ավականին առաջարկեց ստեղծել նախաձեռնող խումբ տարածքային զարգացման հիմնադրամի ներդրումային ծրագրերի հայտ ներկայացնելու համար։ Այս ծրագրով նախատեսվում է Օձունում հիմնել համակցված կերերի արտադրություն։ Անետ Կարապետյան, Մերիկ Օլոլյան, Տիգրան Մարգարյան, Մոլորակ, Օձուն։